Հանրապետության օրվա հետ կապված օրվա խորհրդով դուք ինչ կասեք այն հետև որակարգել Իսկ կարծում եմ, որ Հայաստանի Հանրապետությունում եւ յուրաքանչյուր հայ, ով ապրում է աշխարհի ցանկացած կետում, ուղղակի չկա այդպիսի հայ, ով ազգակցական կապեր չունենա եւ ցեղասպանության զոհերի այսպես ժառանգը չլինի եւ կրողը չլինի այս մտքի Եվ կարծում յուրաքանչյուր մարդ իր պարտքպտի համարի մասնակցել որևիցե մի վայրում աշխարհի, քանի որ մենք Երևանում ենք այստեղ Ծիծեռնակաբերդում իր պարտքը տա այցելի Ծիծեռնակաբերդ եւ սա կարեւորագույնն է, սա մենք այսօր ընտանիքով ենք 3 սերունդ ներկա ենք այստեղ, սա հոգու պարտքի նման մի բանն է մոռացության չմատնելու, որովհետեւ սա ուղղակի 1.5 միլիոն հայություն չի, սա այն ցեղասպանական գործողությունն է, որին հետևեցին այլ բազմաթիվ գործողություններ։ Եվ երբ որոշ մարդիկ որոշեցին, որ կարելի է նշաձողերը իջեցնել, դա բերեց մեր նկատմամբ նոր ցեղասպանության եւ հետեւաբար այո սերունդները պիտի հիշեն, սերունդները պիտի տեղյակ լինեն ամբողջ ծավալով թե ինչ է տեղի ունեցել, այս պատմությունը հնարավոր չի վերաշարադրել, պատմությունը հնարավոր չի փոխել, բայց հիշողությունը սա միայն ուղղակի տենց ցավոտ պատմությունը ժառանգներին փոխանցելու մեջ չի, սա նաև կանխարգելելու եւ այլևս երբեք թույլ չտալու տրամաբանության մեջ պիտի առաջնորդվենք։ Ձեր նախնիների մասին եկած ասած ձեզ ինչ ժառանգություն կա, ինչ գիտեք։ Շատ մեծ պատմություններ կա, մերոնք ապրել են Արևմտյան Հայաստանում եւ ցեղասպանության օրերին մի ամբողջ գերդաստան ստիպված է եղել դիմել փախուստի, մի մասը հնարավորություն է ունեցել թաքնվել, թաքստոցու մեջ լինել, իրենցից նոր ծնված երեխան, որը ամիսներ շարունակ լույս չի տեսել, պատվալում է եղել, լույսի դուրս գալուն պես, երբ հնարավորություն է ունեցել այլևս տեղափոխվել, լույսը տեսնելուն պես մահացել է, այսինքն դա բացի նրանցից ինչ որ մենք տեսել ենք, լսել ենք, այսինքն տարիքով մեծերին սպանելուց, գլխատելուց, մնացած ամեն ինչից հետ, նոր ծնված երեխան անգամ լույսը տեսնելուց հետո մահացել է։ Այսինքն սրանք գիտեք պատմություններ են, որոնք ոչ թե հանուն վերաշխնդրության, հանուն պահանջատի, չէ, դու պիտի հիշես, որ հասկանաս, որ եթե դու սրա տերը չես լինում, քո հաջորդ սերունդներն են սրան այս նույն process-ին ենթարկվելու։ Մենք դա տեսանք Արցախի օրինակով, այն պատկերը, որ մենք տեսնում ենք ու միշտ զարմանում ենք, թե ոնց են մի քանի ասքյար, մի ամբողջ մի քանի հազար ժողովուրդ տանում ու զարմանում ենք, ասում ենք լավ ոնց կարա մի քանի հազար ժողովուրդ այսպես ուղակի գլուխը կախա, գլխակորույս գնա ու հետո տեսանք Արցախի շարասյուները խելագարվելու մի բան էր, էլի 100 տարվա կտրվածքով երկու ցեղասպանություն, կներեք, դա չափից դուրս շատ է մի ժողովրդի համար եւ այսօր չկապիտալիզացնել դա չբերել հիմքեր չստեղծել, որպեսզի դու կարողանաս պետություն ստեղծել, ամուր պետություն ստեղծելու քո իրավունքների հետևից գնալու որ պահանջատիրությունն է, որ պիտի թույլ չտա հետագայում նոր ցեղասպանություններ իրագործելու, իրականացնելու, հենց այդ նույն համատեքստում հայոց ցեղասպանության միջազգային ճանաչումը պետք է լինի երկրի թիվ 1 առաջնահերթությունը արտաքին քաղաքականության շրջանակներում։ Բոլոր իրավիճակներում պետությունը պիտի հաշվարկ անի, թե որ գործիքակազմով կարող է առաջ տանել իր կարևորագույն խնդիրները, որովհետև կա նացիաներ, որտեղ դու կարող ես ներկայացված լինես բացառապես միայն որպես պետություն։ Կա նացիաներ, որտեղ դու կարող ես ներկայացված լինել որպես կրոնական օրինակ փոքրամասնություն ինչ որ տարածքների, դու կարող ես ներկայացված լինել որպես այդ ցեղասպանության հետո, այսինքն դու տարբեր ձևաչափերով կարող ես ներկայացված լինել եւ ամբողջ տրամաբանությունը նրա մեջ է, որ դու պարտավոր ես ուղղակի օգտագործել ամբողջ գործիքակազմը, քո պետությունը, քո պետականությունը, քո ժողովրդին, քո անվտանգությունը, քո մի քանի հազար տարվա պատմություն ու արժեքները ստեղծված արժեքները պահպանելու հարցում։ Այսինքն միայն ֆիքսվել նրա վրա, որ կա օրվա իշխանություն ու մենակ ինքն է այդ բոլոր գործառույթները, դա հիմարություն է։ Տեսեք, թե ինչպես են այլ ժողովուրդներ, որոնք կարողացել են կապիտալիզացնել աշխարհի ամենավատագույն երևի ցեղասպանական գործողությունը ու ստանալ ուժեղ պետություն կարգեր, տեսեք թե իրանք ոնց են իրանք խնդիրները առաջ տանում ու ինչպես են իրանք ներկայացված աշխարհում ու ինչպես ենք մենք երկրորդ ցեղասպանությունը վերապրող ժողովուրդը։ Կարապետյան, այսօրվա իշխանությունը ցանկություն չունի բավարար, թե ռեսուրս չունի այդ ձեր ասած ատյաններում հարցը հնչեցնելու համար իրավական, կրոնական եւ այլն։
ունի բոլոր հնարավորությունները եւ երկար ժամանակ շատերն են կարծում եւ ես էլ հոգու խորքում մտածում եի, որ դե չի կարող էլի պատահել, որ այս աստիճանի դավաճանական կալաբարանտ իշխանություն ունենաս, որովհետեւ չի կարա գենետիկորեն հայը այս տեսակ ատելություն ունենա հայկական ամեն ինչի նկատմամբ, բայց կյանքը ցույց տվեց, որ չէ։ Սա ծրագրավորված, հետևողական, նպատակային արվող գործողություններ են, իրավունքներից հրաժարվելու ճանապարհով գնալու գործողություններ են եւ ցավոք սրտի մտածված ծրագրավորված է։ Ու սա է, որ պետքա կասեցնել։